երկու ձևով ենք իրականացնում, մեկը վարչապետի հանձնարարականով, մյուսը մեր ռիսկերի գնահատմամբ, ինֆորմացիայի հավաքագրմամբ եւ ոչ թե առանձին շուր անունների հետևից ենք գնում, այլ կոնկրետ պետական մարմինների ուսումնասիրության արդյունքում բնականաբար նաեւ դիտարկում են մեր Ոսկե մասնավորապես հանրապետական խոսակցության հարկարու ներկայացուցիչների մասին է Օվիկ Աբրամյան, Գագին Բեկլարյան եւ այլն, ովքեր համանուններ շրջանում սարազնատներ ունեն, կամ իրենց ազգականներ ունեն, հարազատ ինչ կարող են ասել։ Տեսեք, այստեղ նաեւ էթիկայի հանձնաժողովը, անելիք ունի, ուրեմն նրանք ինչ են հայտարարել եւ իրականում եթե բացահայտում են, որ այդ մարտիկ այլ կարողացումներ ունեն, որոնք որ չեն հայտարարվի, դա արդեն այլ հարց է, քրական այլ շրջանակներում պետք է դիտարկվի։ Ես նորից կրկնեմ, որ պետական հիմնարկում որ ուսումնասիրություն արեցին, դրա շրջանակներում մենք կարող ենք դիտարկել առաջություն ունի իր զբաղեցած պաշտոնի հետ, թե չունի զբաղեցած առաջություն։ Այս առումով ես ավելի շատ իրավապահներին պետք է ձեր հարցը ուղեկցնեմ։